Հարամելյան, այսօր արդեն իսկ մամուլում տեղեկատվություն տարածվեց, նաև նկարները հրապարակվեցին, որ Կիրանցում բետոն է, հա, պատ են արդեն իսկ կառուցել։ Սրբազանն էլ քիչ առաջ ասաց, որ դուք գնացել էիք Կիրանց, ինչ էր այնտեղ կատարվում, ինչ եք արձանագրել։ Ես մի օրով եմ գնացել Տավուշի մարզ, շատ արագ է եղել իմ այս մարզ, մանրամասը հետ վերադառնալու կարիք կար, մանրամասը չեմ ուսումնասիրել, առաջիկայում նորից էլի պիտի գնանք մանրամասը ընտեր, այն ինչ որ կա այսօր Տավուշի մարզում, գիտեք, այդ պատն է կառուցվում և արագ ճանապարհ ուզում են հանձնել Ադրբեջանի վերահսկողության տակ, պատկերը շատ խայտառակ պատկեր, այն մտահոգությունները, որ կա, այդ մտահոգությունները մեր հաստատվում, հա, այն առումով, որ ադրբեջանցիները գալով արդեն մոտենալով անմիջապես հենց դպրոցի մոտ է պատը, գիտեք, չէ, դպրոցից մի քանի մետր են կողմ պատն է կառուցում, բայց այդ պատն էլ չի կարողանալու պաշտպանել են վտանգներից, են մարտահրավերներից, որ կա ոչ միայն գյուղի, այլ ստրատեգիական նշանակություն ունեցող ճանապարհի այդ բարձունքների հետ կապված, Ադրբեջանը ստացել է ամեն ինչ, հայկական կողմը ոչ մի բան չի ստացել։ Մենք անվտանգային ռիսկերի նվազեցում է ստացել, պարոն Դանի։ Ստացել, անվտանգային ռիսկերը ավելացել են։ Հիմա գնացեք Կիրանցից, որևիցե մեկին հարցրեք, կարողանում է իր հողը մշակել, ոչ, անասնապահությունը, անասնապահությամբ կարող է զբաղվել, ոչ, անասնագլխականակի կրճատում է տեղի ունեցել, անգամ այն ցանկացատարածությունները, որ մշակվում են Կիրանցիների կողմից, անգամ դա չեն կարողանում հավաքել, բերքը չեն կարողանում հավաքվել, խայտարակ վիճակա, արտագաղթի շատ մեծ տենդենց կա, մարդիկ արդեն իրենք դարձել են արդեն սահմանապահ, արդեն սահմանը անմիջապես իրանց քթի տակ է մի քանի մետր են կողմ, և մարդիկ մտավախություն, արդեն իրենք սովոր չեն այդպիսի ապրելակերպին, իրենց նաև պայմաններ են թելադրում, որ արդեն որոշակի ժամային սահմանափակումներ պետք լինի, իրանք պետք նաև իրանց առօրյան պետք փոխեն, հարմարեցնեն այն իրավիճակին, որը որ կա, և մարդիկ պատրաստ չեն այդ պայմաններով ապրել, ապրելու են գերի ու պատանդի կարգավիճակով, և պատահական չէ, որ այդ մարդիկ ասում են, մենք այս պայմաններում հնարավոր չէ, որ կարողանանք գյուղը նորմալ մարդավարի ապրենք, սենց ասած, և կար ժամանակահատվածում այդ գյուղը դատարկվելու, ոչ միայն այդ գյուղը, այ նաև տարածաշրջանն է դատարկվելու, և նաև իմ հարցումներին ի պատասխան, այս մարդիկ ապշեցուցիչ մի պատասխան են ուղարկել, ասում են մեր գործառույթի մեջ չի, այսինքն մարդիկ չեն կարողանում իրենց բերքը հավաքել, մարդիկ իրենց անվտանգ չեն զգում, մարդիկ շատ մեծ մտավախություններ ունեն, որ Ադրբեջանը այդ առաջխաղացումից հետո չի դիմի սադրանքների, ադրբեջանական կողմը միշտ նաև այդ տարածաշրջանը հայտնի է եղել, որ ադրբեջանցիները պարբերաբար անասնագողությամբ են զբաղվել, 30 տարիների ընթացքում նաև պաշտպանական առումով մեծ փոսեր են կառուցվել սահմանագլխին, որպեսզի անասնագողությունը մի քիչ տեմպերը թուլանա, այս վերջերս վերջի մի 10 տարին այդ անասնագողությունը չկար, որովհետև մինապատել էին տարածքը և այլ և այլ, ինժիներական աշխատանքներ են կատարել, բայց մարդիկ մտավախություն ունեն, որ ադրբեջանցիները արդեն այդտեղից, որ սահման արդեն կպած է, գյուղը արդեն կգան, ավազակությամբ կզբաղվեն, գողությամբ կզբաղվեն, իրենց անպարկեշտ կպահեն, արդեն դեպքեր են գրանցվել, նաև ինձ տեղեկացրել են, որ ադրբեջանի այդ սահմանապահները, ասենք ծաղրանքով են վերաբերվում, կամահարանքով են վերաբերվում, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ անընդհատ հանձնելով, ադրբեջանի ախորժակները բավարարելով, ադրբեջանցիները շատ ավելի զուսպ, շատ ավելի պարկեշտ ու շատ ավելի նորմալ իրենց կպային, չարաչար սխալվում են, Ադրբեջանը գնալով ավելի ալկտի անալու, ավելի նոր պահանջներ ադնելու, հլա վերջնակ անչեն իրա պահանջները Տավուշի հետ կապված, և են ամեն ինչ ինչ-որ, որ ես չեմ դադարում ասեմ, Ադրբեջանը չի հանձնել 31 բնակավայրերը, որ հայկական կողմ պահանջել է, և ես հարց եմ ուղել, ասում, բայց բնակավայրերը այդ պահանջները բաձել, ուրախի չեք ադրբեջանական կողմից պահանջում, եվս մեկ անգամ հաստատել են, ոչ դա ոչ թե սահմանազատում, սահմանագծում է, այլ միակողմանի զիջում է, բերքաբերից մի միլիմետր հող, կպած գյուղնակ իրանց գյուղից, տվել են, չեն տվել, ու չեն էլ պատրաստվում տան, չեն տալու։ Պարոն
Անելյան, ձեր խոսքում ասացիք, որ ադրբեջանցի սահմանապահները արդեն ծաղրում են, հա, բնակիչներին։ Հիշեցի Արցախում կատարվող իրավիճակը 44-օրյա պատերազմից հետո, երբ արդեն Շուշին հանձնված էր, ադրբեջանցիները այդտեղ կանգնած էին, ու երբ որ անցնում ենք դեռևս չհանձնված տարածքներ, հա, նույնիսկ Ստեփանակերտ Մարտունի գնալու էլի նույն իրավիճակներ, եւ էլի հետհայաց գցելով, էլի բետոնե արգելապատնեշներ կառուցելով, կտրելով Հայաստան-Արցախ ճանապարհը, միմյանց հետ հաղորդակցությունը, սենարը կարծես թե կրկնվում է, քիչ առաջ Սրբազանին էլ հարցրեցի, այս ամենի հակազդեցությունը որն է լինելու։ Ճիշտ նույն Արցախի պատկերն է, ցավոք, ես չեմ դադարում ասեմ, տարիներ շարունակ ասել եմ, ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքները, ճանապարհները, ինտերնետ մալուխը, տեսակ չէ ինչ կատարվեց, Հայաստանում պանիկա էր, մի քանի ժամ ինտերնետ չկար, Ադրբեջանը արդեն գիտի այդ մալուխների տեղերը, գիտի գազամուղը Հայաստան մտնող, էներգետիկ մեր ուրիշերի բաներ կա, որ ես շատ բաներ չենք ուզում ասենք, բայց Ադրբեջանը դրա տեղերը հստակ գիտի, եւ հենց որ անհրաժեշտությունը եղավ, Հայաստանի շատ տեղեր ունի, որ կարա ցավացնի, ինքը այդ տեղերը գիտի, որովհետև այդ տեղերը կամ անմիջապես արդեն անցնելու է հենց սահմանի բերանով անցնում այդ կոմունիկացիաները, կամ արդեն ինքը հավակնություններ ունի այդ կոմունիկացիաները անցնի իրա վերահսկողության տակ, տեղեր կա, որ ինքը ուզում է նաև անցնի իրա վերահսկողության տակ, այդ ինտերնետ կաբելներն էլ է, հիմի այդ խնդիրները որ կա, մալուխները որ կա, այդ դրա հետ կապված, այսինքն Ադրբեջանը դրագինը շատ լավ գիտի, ինչի համար է ինքը դա բանանում, որ կարողանա դա Հայաստան զարկերակնա, որ ինքը կարողանա այդ իրա բռի մեջ պահի, այն մարդիկ որ չեն հասկանում, այդ տերը մեջ չէ, մի քանի ժամ ինտերնետ չկա, արդեն խառնվում են իրա, դու պատկերացնում եք գազը անցնի իրանց վերահսկողության տակ, գազամուղը, Գագիկ Մելքոնյանն ասում է Պարսկաստանից ճանական, դե ինքը խնդիր էլ չունի, ես նաև առաջարկել եմ տենց ասողներին, որ ասում են սահմանը անվտանգ է, նորմալ է, գնացել երջանկացել են, չէ, ադրբեջանական սահմանը տեսել են, ասում են քան երջանիկ ենք այդ ադրբեջանի հպարտեն, ո՞նց է ստացվում, որ դուք գնում եք հպարտության զգացողություն ունեք, սահմանը կարա անցնի այն կողմ, շատ ավելի երջանիկ իրան զգա, ասում են ադրբեջանի սահմանապահները տեսել եմ երջանկացել եմ, այսինքն դա ո՞նց կարա հայ մարդը այդ պատկերը տեսնելուց երջանկանա, ամբողջ ճանապարհի հատվածով ադրբեջանական դրոշներ են տեղադրվում, արդեն կիրանցի են բարձունքը որ տրվել են արդեն կիրանցի, դե բարձր ծածանվում է ադրբեջանական դրոշը, իսկ ճանապարհի եզրին ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումներն են, ոնց որ Շուշիում կանգնում են, չէ, ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումը, Հայաստան Վրաստան միջպետական ճանապարհի վրա կանգնելու են ադրբեջանի հատուկ նշանակության ունեցող ստորաբաժանումները, էլի սրանք գնալու են երջանկան, ասեն բայց ի՞նչ երջանիկ ենք, որ ադրբեջանցի զինվորներն են այդտեղ, իսկ Հայաստանի սահմանում խաչերի լույսերն են անջատում, որ խաչի լույսերը չկա, իրանք չգրգռվեն, բայց ադրբեջանի դրոշը կարա լինի, ադրբեջանը կարա արդեն հայկական գյուղը քիսի տեղ տեղակայվի, իրանք էլ երջանիկ կլինեն դրանից, բայց մեկը հարց չի տվել, որ գնացել ես այդ գյուղերը, այդ մարդկանց տեսել ես, մի հատ կիրանցու տեսել են, հետ գնացել էի, ռեպորտաժներ էին պատրաստում, նաև մեր հայրենակիցներն ասացին, մեկին չեն տեսել, Գոհարիկանց կադաստրի վկայականով այդ ձեռից խլել են այդ մարդկանց այգին, ատե փշալար են քաշել, ասում են մենք երջանիկ ենք, երջանիկ են իրանք, միգուցե երջանիկ են, բայց ամենակ ողպի ողպալ կարելի է, մենակ խելագարվել կարելի է, ոնց կարելի է նման բանից երջանկանալ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։